Դեկտեմբերի 16-ին ոստիկանության Դիլիջանի բաժնում ահազանգ է ստացվել, որ Դիլիջանի Միասնիկյան փողոցում մոտ 1 ամիս կլինի, ինչ կասկածելի մեքենա է կայանված։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը զննեց Սպիտակ Ժիգուլին, մեքենայի սրահում հայտնաբերվեց գործարանային համարով ինքնաձիգ, որը նախատեսված է 7.62 մմ տրամաչափի փամփուշտներ կրակելու համար։ Հայտնաբերվեց նաև ինքնաձիգի պահունակ լիցքավորված դարձյալ 7.62 մմ տրամաչափի փամփուշտներով։ Պարզվել է, որ մեքենայի համարանիշերը գողացված են, իսկ թափքի եւ շարժիչի նույնականացման համարները ոչնչացված։ ՎԱԶ 2107-ը տեղափոխվել է ոստիկանության Դիլիջանի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Ձեռնարկվում են օպերատիվ հետախուզական միջոցառումներ մեքենայա տիրոջ ինքնությունը պարզելու եւ նրան հայտնաբերելու ուղղությամբ, նշանակվել են փորձաքննություններ, այդ թվում դատաձգաբանական։ Հանգամանքները պարզվում են։